Ինձ համար իսկապես մեծ պատիվ է մասնակցել այս հոբելյանին, որովհետև ես նախ եւ առաջ ինձ համարում եմ հայկական գիտական համայնքի անդամներից մեկը, այսինքն ես ինձ համարում եմ ձեզնից մեկը։ 20-րդ դարում Խորհրդային Միությունում շատ լավ էին հասկանում և գնահատում, թե ինչ է հայկական մտավոր ուժը։ Եվ այդ էր պատճառը, որ պատերազմի տարիներին Հայաստանում ստեղծվեց Գիտությունների Ակադեմիան, որը դարձավ մեր գիտական մտքի շարժիչ ուժը։ Ես հպարտությամբ եմ ուզում հիշատակել Հայաստանի Գիտությունների Ակադեմիայի բոլոր նախագահներին, առաջին և հիմնադիր նախագահ ակադեմիկոս Հովսեփ Օրբելուն, Ակադեմիայի իրական գիտական բարձունքի հասցրած ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանին, անկախության առաջին տարիներին ակադեմիան պահպանած և պաշտպանած Պարեզ Սարգսյանին և իհարկե նշել ակադեմիայի ներկայիս նախագահ ակադեմիկոս Ռադիկ Մարտիրոսյանի գործունեությունը։ Գիտությունների ազգային ակադեմիայի հոբելյանը լավագույն առիթ է խոսելու գիտության մասին։ Սերևի գործընկերներ, ցանկանում եմ անդրադառնալ մի քանի կետերի, որոնք ես շարտում եմ կարևոր են ազգային ակադեմիայի համար։ Կետերը բարդ կամ խորը չեն, բայց շարտում եմ վերաբերում են թե ժամանակակից գիտության զարգացման միտումներին, և թե նախկին ավանդույթների զարգացման։ Նախ եւ առաջ, այս կետը կանվանեի շատ պարզ, կապեր նախկին խորհրդային գիտական կենտրոնների հետ։ Մենք պետք է ոչ միայն պահպանենք, այլ նաև խորացնենք 75 տարվա գիտական ավանդույթները և կապել են նախկին խորհրդային տարածքի գիտնականների, գիտահետազոտական ինստիտուտների և ակադեմիաների հետ։ Անհրաժեշտ է զարգացնել այդ ամենը մի շարք պատճառներով, և նա է, որպես մեր գիտական ներդրումը խորհրդային գիտության մեջ չափազանց ծանրակշիռ է եղել։ Կետ երկրորդ, կարիք ունենք, պարտավոր ենք ընդլայնել ակադեմիայի կապերը միջազգային գիտահետազոտական բոլոր կենտրոնների հետ։ Մենք պետք է լինենք միջազգային գիտական գործընթացների մասը, համահունչ լինենք ժամանակի պահանջներին։ Համագործակցությունը պետք է լինի իրական ծրագրերի շուրջ, համաշխարհային բոլոր կենտրոնների հետ, Ամերիկաներից մինչև Չինաստան, Մոսկվայից մինչև Հնդկաստան։ Եվ իհարկե, համագործակցությունը պետք է լինի ոչ միայն իրական ծրագրերի շուրջ, այլ նաև պետք է ուղղված լինի կոնկրետ թիրախների և նպատակների։ Կետ 3. Մենք պետք է համախմբենք աշխարհով մեկ տարածված մեր հայկական ակադեմիական գիտական ուժը։ Իհարկե, ես շատ լավ գիտեմ, որ հայ գիտական համայնքը, աշխարհասյուր համայնքը շատ սեր կապեր ունի Գիտությունների Ակադեմիայի հետ, սակայն կարծում եմ, որ այն կարող է ավելի գործնական և ավելի արդյունավետ հարաբերությունների տեսք ստանալ։ Ինչ որ իմաստով, Հայաստանի Գիտությունների Ազգային Ակադեմիան պետք է դառնա իրականում համահայկական ակադեմիա և համահայկական գիտական համախմբող մարմին։ Երկրորդ, ֆունդամենտալ և կիրառական գիտությունները աստիճանաբար մերձենում են։ Դրա թարմ օրինակը իմ անձնական կյանքում հետևյալն է։ Ընդամենը մի քանի շաբաթ առաջ, երբ ընթերցում էի Nature ամսագիրը, մեծ հետաքրությամբ ընթերցում էի հոդված, որը նվիրված էր Ջեյմս Էլիսոնին և Տասուկո Հոնզյոյին քաղցկեղի թերապիայի բնագավառում բացահայտումների համար Նոբելյան մրցանակ շնորհելու։ Սա հիասքանչ հայտնագործություն է, բայց երբ որ դիտարկում ես այդ հայտնագործության պատմությունը, իրականում խոսքը չի գնում երկու անհատի մասին, այլ վերջին 50 տարիների ընթացքում կատարված հսկայական ֆունդամենտալ աշխատանքի մասին է խոսքը, որի արդյունքում հայտնաբերվել են բազմաթիվ հայտնագործություններ են կատարվել, սկսած
թի բջիջների բացահայտումը միջև մեխանիզմների իմունային համակարգի աշխատանքի և արդյունքում ունենք նոր դեղամիջոց, որ ես ստացում եմ ապագա մեկ քանի տարիների ընթացքում հասանելի կլինի աշխարհով մեկ։ Սա կրկին մեկ օրինակ է, թե ֆունդամենտալ գիտությունը ինչպիսի կարևոր նշանակություն ունի։ Եվ ընդհանրապես գիտությունը ստեղծագործական գործընթաց է։ Եվ այսօրվա աշխատանքի արդյունքը կարող է տեսանելի լինել և գնահատվել տարիներ անց։ Պարզապես գիտությունից կիրառություն ընկած ժամանակահատվածը ուզում եմ կրկնել աստիճանաբար տարի առ տարի ավելի կարճանում և հնարավոր է լինում կանխագուշակել, եթե այսօր զբաղվես ֆունդամենտալ հետազոտությամբ, ապա դրա կիրառական արդյունքը որտեղ է լինելու երբ։ Եվ ես ասում եմ, որ ամեն ինչ պետք է արվի, որ մեր ֆունդամենտալ գիտությունը հնարավորության դեպքում իհարկե ուղված լինի կիրառական արդյունք ստեղծելու։ 21-րդ դարում ամեն ինչ շատ արագ ընթացք ունի, թե փոփոխությունները, թե գործողությունները, թե մտածողությունը մոտենում են գիտության տեխնիկայի ազատ և անկախ գործնեության սահմանները։ Իհարկե գիտությունը նաև տնտեսություն է և նաև բիզնես։ Եվ ժամանակակից աշխարհում գիտության մեջ ներդրում կատարվում է նաև եկամուտ ստանալու նպատակով։ Հետևաբար, երբ մենք խոսում ենք տնտեսության կամ բիզնես միջավայր, այդ միջավայրը գրավիչ դարձնելու մասին, ապա անպայման պետք է նաև խոսենք համապատասխան միջավայրը, գիտական միջավայրը գրավիչ դարձնելու մասին նույնպես։ Այս առումով էական է Հայաստանում տնտեսագիտական մտքի զարգացում։ Մենք ունենք տնտեսագիտական մտքի փայլուն օրինակներ և անհրաժեշտ է, որ դրանք կիրառվեն տնտեսության մեջ և հնարավորության դեպքում հայտնի դառնան նաև դրսում։ Հաջորդ կետը, գիտության հանդեպ վերաբերմունքը պետք է սկսվի կրթական օջախից։ Կրթական համակարգը բացի դասական կրթություն տալուց պետք է ծառայի երիտասարդների կարողությունների բացահայտմանը և նրանց կապին իրենց ապագա գիտական գործունեության հետ։ Կարծում եմ, որ ակադեմիան ինքը պետք է վաղ շրջանից նպաստի այն գիտական, երիտասարդ գիտական կադրերի պատրաստմանը, որոնք ապագայում դառնալու են ակադեմիական համակարգի մասը։ Եվ ընդհանրապես, կարծում եմ, որ գիտակրթական համակարգը մեզնում օպտիմիզացիայի և ինտեգրացման կարիք ունի։ Հաջորդ կետը, կարծում եմ, որ պետք է շատ ուշադիր և նվիրումով զարգացնենք և խորացնենք ուսումնասիրությունները և հետազոտությունները հումանիտար գիտությունների, արվեստի, փիլիսոփայության, պատմագիտության և հատկապես հայագիտության ոլորտում։ Այսօր անհրաժեշտություն կա առավել խորությամբ անդրադառնալ մեր ինքնությանը, մեր տեսակին, մեր լեզվին, մեր ճանաչելիության հարցին, մեր քաղաքական տեղին և դերին աշխարհում։ Հնարավոր չէ կառուցել հասուն, ամուր և մրցունակ հասարակություն և երկիր իհարկե առանց արժևորելու մեր ողջ քաղաքական անցյալը և ըստ այդմ նախագծելու մեր ապագան։ Եվ իհարկե վերջի կետը, գիտնականը նաև քաղաքացի է։ Գիտնականը նաև քաղաքացի է, մտավորական, իր մտածողությամբ, տեսակով, մշակույթով, կենսակերպով, ակտիվությամբ և տեսակետներով։ Իհարկե անմոռանալի են մեծանուն գիտնական ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանի քաղաքացիական բարձր ու խիզախ պահվածքը մեր ազգային զարթունքի առաջին օրերին և նրա հզոր ելույթները խորհրդային միության երագույն խորհրդում։ Մեծագույն հարգանքի արժանի Հայաստանի գիտությունների ակադեմիայի, ազգային ակադեմիայի նախագահ, Հայաստանի ազգային հերոս, հռչակավոր գիտական Վիկտոր Համբարձումյանի հավատարմությունը քաղաքացու և հայի բարձր կոչմանը, բոլորս ենք հիշում նրա սոցիալիստական աշխատանքի կնքրակի հերոս, հացադու անող գիտնականին Մոսկվայում,
որպես աջակցություն Արցախյան ազատամարտին։ Միտնականը, մտավորականը պետք է ակտիվ լինի ոչ միայն գիտական և ստեղծագործական միջավայրում, այլև դրսևորի որպես սկզբունքային քաղաքացի, ունենա անպայման բարոյական և քաղաքացիական պարտքի հստակ դիտակցում։ Սրանք են մի քանի կետերը, որոնց մասին ուզեի ձեր հետ կիսվել։ Իհարկե, քննարկման կարիք ունեմ։ Իհարկե, պատրաստ կլինեմ ապագայում հանդիպել և շարունակել մեր զրույցը, մեր երկրի ապագան անկախտելիորեն կապված է լինելու ժամանակակից գիտության տեխնոլոգիաների հետ, ապա միանշանակ կգիտակցենք, որ 21-րդ դարում հնարավորություն ունենք դառնալու աշխարհի առաջադեմ լավագույն երկրներից մեկը։ Սակայն սա հնարավորություն է, որը պետք է իրականություն դառնա, և ձեր ներդրումը այդ հնարավորությունը իրականություն դարձնելու մեջ հսկայական է։ Եվ իհարկե Գիտությունների Ակադեմիան կարող է և պետք է 21-րդ դարում դառնա մեր առաջընթացի ինքնատիպ գրավական։ Եվ ընդհանրապես եկել է ժամանակը, որ Հայաստանը հաջողությունը ծնի իր Նոբելյան մրցանակակիրներին, դարձեմ ժամանակն է։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ Հովելյանի արդիվ, մեր գիտական հասարակությանը մաղթում առողջություն, ստեղծագործական և շարունակական հաջողություններ։ Շնորհակալ եմ։